Շարունակում ենք մեր դասընթացը։ Նախորդ դասի ընթացքում մենք սովորեցինք, թե ինչպես Vue.js-ը ինտեգրել Laravel-ի մեջ, այսինքն ինչպես ինստալանել Vue-ն Laravel-ում։ Իսկ այսօր մենք այդ նույն պրոյեկտում կսովորենք, թե ինչպես chat պատրաստել, այսինքն միջավայր, որտեղ SMS-ներ, այսինքն նամակներ է գրվում մի քանի հոգու կողմից։ Եկեք run տանք մեր պրոյեկտը։ Եվ Vue.js-ը նույնպես եկեք run տանք, npm run dev։ Եվ բրաուզերում բացենք այն։ Եթե մենք ռեգիստրացիա անցնենք, այսինքն գրանցվենք, եկեք նորից մենք գրանցվենք, գրենք օրինակ Narek, mail Narek, շնիկ mail.ru, password-ը 123456 8, մեզ մոտ խնդիր է տալիս։ Ոնց որ թե example-ը միացրած չի, հա, Apache-ն եւ MySQL-ը չի միացրել, հիմա կաշխատի։ Մտնում ենք մեր project-ը, users, եւ այստեղ տեսնում ենք, որ գրանցվում է։ Եվ մտնում ենք home edge-ը բնականաբար։ Հիմա եկեք home-ում ավելացնենք message-ները, այսինքն նամակները, որոնք բնականաբար մեզ պետք են chat-ի համար։ Իսկ message-ները պետք է պահվեն բնականաբար database-ում, այսինքն տվյալների բազայում։ Այսինքն տվյալների բազայի համար պետք է migration ավելացնենք։ Եկեք մտնենք database migrations, տեսնենք, որ message migration չունենք, դրա համար պետք է ստեղծենք։ Եկեք այսպես անենք, գրում ենք php artisan make, դնում ենք վերջակետ, գրում ենք model, մոդելի անունը message, երկու հատ s-ով message, եւ դնում ենք probel -m, սխում ենք enter։ Եվ եթե մտնենք app, այնուհետև http, չէ, http չէ, app-ի մեջ models, կտեսնենք message model-ը մեզ մոտ ստեղծվել, որը իր հետ նաև ստեղծել է, երբ որ գրել ենք minus m, նշանակում է migration-ը նույնպես, message table-ը։ Եվ հիմա եկեք, եթե մտնենք մեր database-ը, տվյալների բազան, կտեսնենք, որ message չկա, եկեք refresh տանք, կտեսնենք, որ message չկա։ Եթե գրենք այստեղ php artisan migrate, եվ refresh տանք, կտեսնենք message table-ը ավելացավ, սակայն այստեղ պետք է մի քանի բան ավելացնենք, նոր ավելացնենք մեր տվյալների բազայում։ Եկեք ինչ գրենք, եկեք table, բնականաբար պետք է գրենք foreign id, այսինքն ինքը foreign key-ով պետք է կծված լինի, այսպես ասած, կապ ունենա users table-ի հետ։ Գրում ենք user id։ Եվ բնականաբար մեզ պետք է text-ը, դրա համար գրում ենք այստեղ string,
եւ այստեղ գրում ենք message։ Այսինքն ինչ որ user-ը գրում է ինչ որ message։ Լավ, եկեք հիմա նորից սա migrate տանք, սա ջնջում եմ ես։ Այնուտեղ մտնում ենք migrations։ Այստեղից ջնջում ենք այ սա։ Եվ նորից migrate ենք տալիս։ Message-ը ավելացավ, սակայն արդեն user ID-ի եւ message-ով։ Լավ, հիմա եկեք տեսնենք ինչ ենք անում։ Նախ մեզ պետք է, որպեսզի մեր message-ները Երևան home-ում, այսինքն ընդհանուր message-ները, որոնք կան մեր տվյալների բազայում, բնականաբար հիմա չկան, սակայն պետք է տպենք այն message-ները, որոնք կան։ Եթե հիմա չկան, բնականաբար ոչինչ չի տպի։ Եկեք back-ից վերցնենք եւ ուղարկենք front։ Բնականաբար back-ից վերցնելու համար control-ը պետք, controllers, ասում ենք controller ենք ստեղծում, եկեք հրամանով ստեղծենք ավելի լավը, գրում ենք php artisan make controllers controller եւ այստեղ եկեք գրենք message controller։ Ահա, message controller։ Եվ այստեղ ինչ ենք գրելու։ Գրելու ենք public function add։ Այունը գրելու ենք get օրինակ։ Եվ այստեղ ուղղակի պետք է return անենք։ Message model-ը վերցնենք եւ get անենք ամբողջ տվյալների message-ի։ Սա մեզ պետք չի, եկեք ճնջենք։ Եվ պետք է root գրենք բնականաբար։ Մենք roots, մենք web php եւ պետք է գրենք հետևյալ route-ը, մենք post get message օրինակ, եւ այստեղ գրում ենք հետևյալը message controller class, եւ այստեղ գրում ենք մեր մեթոդի անունը, մեր մեթոդի անունը get-ը, ուղղակի գրում ենք get։ Այստեղ կարող ենք name-ը գրել, կարող ենք չգրել, պարտադիր չէ։ Լավ, մայեկի կանցնենք առաջ։ Ինչ արեցինք մենք, մենք ուղղակի գրեցինք, որ post-ի ժամանակ, այս սապրոսի ժամանակ պետք է գնա message controller-ի get method։ Կարող ենք սա ջնջել եւ սա ուղղակի import անել message controller-ը։ Հա, վերևում user-ը լինում։ Եվ գնալով method, հա, մտնել դու այստեղ, տեսնի return message get-ը եւ message-ում ինչ կա տպի։ Հիմա ինչպես անենք, որպեսզի այս post-ը front-ում երևա, եւ տեսնենք։ Front-ում տեսնելու համար պետք է եկեք տեսնենք ինչ կա ընդհանրապես front-ում։ Բացում ենք resource-ը, views, home blade։ Եթե microphone, եթե սա search անեմ, հա, դա է, սա մեզ պետք չի, եկեք ճնջեմ, հա, սա նույնպես եկեք ճնջեմ, տեսնենք որտեղ է, հա, պաստորեն այս blade-ն է, հիմա եկեք ուղակի այս blade-ում կանչենք այդ
post request ուղարկենք։ Իսկ ինչպես պետք է ուղարկենք, նախ եկեք ոչ թե blade-ից ուղարկենք, այլ blade-ում կանչենք component-ը մեր view-ի, որովհետև մենք view-ը ենք ինստալարել Laravel-ի մեջ։ Որտեղ է մեր component-ը։ JS-ի մեջ components folder կա, որտեղ example components view-ն կա։ Եկեք example-ը copy անենք, այսպես ասած, եւ տեղադրենք մեր home-ում։ Տեսնենք կաշխատի թե չէ։ Ահա, այսպես ենք անում, սա եկեք ջնջեմ, սա այսպես։ Եթե մտնենք example component view եւ mount-ի դիմեջ գրված է component mount։ Սա պետք է տպի console-ում հիմա։ Ահա, տեսնում ենք մեզ մոտ ոչինչ չի եղավ։ Տեսնենք ինչն է խնդիրը։ Եթե mount-ի դիմեջ գրենք alert, ոչինչ չի լինի։ Իսկ եթե նորից մենք գրենք npm run dev, այսինքն նորից run տանք մեր պրոյեկտը, կամ եկեք ոչ թե dev գրենք, այլ watch գրենք, cannot find module, եկեք գրենք watch, այսպես ասած run run ենք տալիս։ Ահա, մեզ մոտ այստեղ խնդիր է տալիս, տեսնենք ինչ խնդիր է այստեղ։ Copy ենք անում, տեղադրում ենք browser-ում։ Ահա, այստեղ պետք է update արվի view loader-ը։ Եկեք սա update ենք անում եւ նորից ենք run տալիս մեր view-ն։ Update եղավ, եկեք նորից run տանք։ Գրում ենք npm run watch եւ enter։ Ահա, run տվեցինք, հիմա եկեք browser մտնենք, refresh տանք։ Նորից եկեք refresh տանք, կտեսնենք մեզ մոտ ինչ-որ խնդիր կա։ Ճիշտ է, աշխատել է մեզ մոտ view-ն, բայց չգիտես ինչի, ինչ-որ խնդիր է տալիս, ինչ է ասում այստեղ։ Դե ոնց որ թե նորմալ է, չէ, այստեղ խնդիր կա։ Եթե այս Հոմում եթե comment եմ, սա, եվ refresh տամ, error-ը վերանում է, տեսնում ենք, իսկ եթե example component-ը կանչում եմ blade-ի մեջ, այսպեսի մի հատ խնդիր է տալիս, եկեք տեսնենք ինչում է խնդիրը, հավ, եկեք սա նորից run տանք, հնարավոր է սրանից լինի, որովհետև սենց խնդիր լինում։ Երբ որ view-ն install-ը անում Laravel-ի մեջ, run տալու հետ խնդիր լինում view-ի հետ։ Բայց միայն local-ում, երբ որ live են գցում, այսինքն hosting server-ի վրա նորմալ աշխատում։ Հավ, եկեք սա նույնպես տեսնենք ինչ խնդիր է։ Ահա, հասկացա, այստեղ ուրեմն պետք է գրվի հետևյալ կերպ, գրում ենք E, փոքրատառ ենք սարքում եւ այստեղ C նույնպես փոքրատառ եւ գրում ենք գծիկով example comp եւ refresh ենք տալիս, տեսնում ենք սա աշխատեց, component mount-ից աշխատեց։ Հիմա եկեք ջնջենք այս alert-ը եւ այստեղ գրում ենք zapros։ Եկեք սա comment ենք եւ ինչ ենք անում այստեղ։
Սակայն example component-ը ամենալավ տարբերակը չէ, եկեք նոր component ստեղծենք։ Ստեղծում ենք new file, գրում ենք օրինակ message, ուղղակի message եկեք գրենք, բայց մեծատառով, component-ների անունը միշտ մեծատառ։ Message եւ բնականաբար պետք է message-ը այստեղ import անել։ Ահա այսպես։ Եկեք հիմա սա կանչենք մեր Blade-ում, տեսնենք աշխատում է թե չէ։ Եթե օրինակ սա վերցնենք, մեկ րոպե, եւ տեղադրենք ահա այստեղ, սա վերցնենք, ստեղ ենք դնում, մեկ րոպե, ահա այսպես, եւ այստեղ ինչ գրենք, եկեք գրենք message օրինակ, տեսնենք լինում է console թե չէ։ Հա, ուրեմն երբ որ component ենք ստեղծում, նորից պետք է run տանք, դրա համար control C եմ այստեղ սխում եւ view նորից run եմ տալիս npm run watch-ով։ Հիմա եկեք տեսնենք ինչպես է մեր project-ը աշխատում։ Ահա refresh ենք տալիս։ Եվ տեսնում ենք, մեզ մոտ չի աշխատում, որովհետև չենք կանչել մեզ մոտ, նամալ չի աշխատում, message-ը գրում ենք և refresh ենք տալիս, ահա տեսնում ենք message-ը մեզ մոտ աշխատեց, բնականաբար պետք է այստեղ էլ հենց տպվի այն ինչ, որ մեզ պետք է, եկեք զապրոս գրենք mounted-ի մեջ, լավ եկեք name-ը գրենք սկզբում, name-ը, սա այդքան էլ կարևոր չի, կարող ենք չգրել, աջը mount-ի մեջ ենք, այսպեսի բան պետք է գրենք, սակայն դա այդքան էլ կարևոր չի, ուղղակի նրա համար, որպեսզի տեսնենք, որ message-ը դա component-ի անունն է, mount-ի մեջ պետք է գրենք հետևյալը, axios-ի զապրոս պետք է գրենք, եկեք տեսնենք axios ունենք, թե ոչ, Consort-ը չունենք, դա չէ ունենք, այստեղ գրում ենք axios get post, գրում ենք post-ի route-ը, այսինքն URL-ը, դրա համար մտնում ենք այստեղ get message, և այստեղ ինչ ենք անում, ոչինչ չենք անում, և սրան մեջ պետք է դեն գրենք, դա գրում ենք result, օրինակ, և այստեղ log ենք անում result-ը, refresh անենք, ահա տեսնում ենք մեզ մոտ բերեց, եկեք այստեղ դատարկ է դատան, եթե օրինակ այստեղ գրեմ result get data, կտեսնենք մեզ մոտ դատարկ ցանկված է բերում, array է բերում, եթե այստեղ գրենք user id-ն օրինակ 1, այսինքն Jane-ն է գրել, և այստեղ գրենք message-ը օրինակ hello, save անենք, այստեղ refresh տանք, բնականաբար օբյեկտ է բերում, որտեղ id-ն 1 է, այստեղ այս id-ն է, user id-ն 1, message hello update at user id 1, լավ, հիմա այս ամենը պետք է ցույց տանք
բնականաբար template-ում։ Ինչպես պետք է ցույց տանք դա։ Գրում ենք div, div image, եկեք class տանք, օրինակ main, սրան։ Դրա մեջ գրում ենք div, կամ եկեք parent գրենք, իսկ սրան class ենք տալիս child, օրինակ։ Child-երը բնականաբար պետք է լինեն շատ, դրա համար գրում ենք v4, գրում ենք հավասարը, let of result data, սկսում պետք է գրենք data-ն, մենք data փոփոխական ենք return անում, այսպես, օրինակ գրենք message, այսպես, եւ գրում ենք disket, message-ը հավասարը այս սրան։ Բնականաբար պետք է տպենք սա, եթե սա comment է հիմա, եկ տեսնենք message-ը ընդհանրապես ինչ է։ Բնականաբար նա է, ինչը որ նոր console-ը ենք արել, բայց եկեք browser-ում նայենք, ոչ թե console-ում։ Հա, տեսնում ենք մեզ մոտ խնդիր է տալիս, message is not defined, որովհետև ոնց որ թե սխալ ենք գրել։ Հա, այստեղ պետք է այսպես ինչ-որ type տայինք կամ արժեք, արժեք տվեցի դատարկ, այնուհետև վերագրեցի result-ի data-ն, այսպիսի բանը բերում ես մոտ։ Հիմա մեզ պետք է սա for for-ը սրանով, բնականաբար comment-ից անում ենք, գրում ենք այսպես, այնուհետև գրում ենք k-ը, k-ը հավասարը, հա, այստեղ let-ը message երևի, այսպեսի բան, այստեղ գրում ենք message get id, այստեղ էլ message get message, ահա այսպես, եթե տեսնենք ոչինչ էլ չտպեց, սա ջնջենք, տեսնենք ինչ է տպում, ոչ մի բան էլ չի տպում, ի՞նչն է խնդիրը, հա, այստեղ let է տվել, պետք չի let տալ, ուղղակի այստեղ գրում ենք message get message, եվ այստեղ տեսնում ենք hello-ը տպեց, սակայն մեզ պետք է իմանալ նաև, թե hello-ի հետ կապված ով է գրել, մենք տեսնում ենք, որ hello-ը, եվ եթե ուզում ենք տպենք, թե ով է դա, ով է գրել hello, բնականաբար չենք կարող, քանի որ գրված է, ինչ այստեղ գրված, գրված է ID-ն ուղակի, message, updated, user ID, որպիսի գտնենք user ID-ին, մենք պետք է relationship ստեղծենք, այսինքն հարաբերություն, այսպես ասած թարգմանաբար, սակայն չեն թարգմանում, հիմնականում relationship-ը հենց օգտագործում են այդ անգլերեն բառը, եկեք հիմա relationship ստեղծենք մեզ մոտ, այսինքն պետք է կապենք users-ը եւ message table-ն, որպեսզի message-ը գա եւ users-ի մեջից վերցնի Jane-ը, ոչ թե իր ID-ն։ Ինչպես պետք է անենք դա։ Պետք է անենք հետեւյալ կերպը։ Մտնում ենք message, այստեղ ստեղծում ենք public function, եվ գրում ենք օրինակ user,
Այստեղ գրում ենք return և այնուհետև մտնում ենք Laravel-ի documentation, laravel.com relationship, որպեսզի սխալ թույլ չտանք, և այստեղ տեսնում ենք ինչ է գրված, user font, գրված է has one, մեզ պետք է has many, վերցնում ենք սա, տեղադրում ենք այստեղ, գրում ենք has many, և այստեղ կլասի անունը, այսինքն մոդելի անունը, այսինքն user. Հիմա եթե գրենք message-ը, կոնտրոլերի մեջ ոչ թե message get, այլ գրենք message, այստեղ գրենք with, այսինքն with-ը նշանակում է ինչ-որ մեկի հետ, ինչ-որ մի բանի հետ. Գրում ենք with user, բնականաբար այս մեթոդի անունը պետք է գրենք, մենք user և get ենք անում, նախ եկեք տպենք մեջ մոտ եկած դատան, համեր մոտ կոնսլարացը, եկեք այստեղ այսպես անան, որպեսի տարբերվի, refresh ենք անում, և մեզ մոտ խնդիր է տալիս, get message-ում խնդիր կա, տեսնեք ինչն է խնդիրը, ինգա ուր խնդիրը, սերվերի հետ կապված խնդիր, message with get, լավ, հիմա եկեք DD անենք, տեսնենք ինչն է խնդիրը մեզ մոտ, եկեք refresh տանք, user message id over close, եկեք սա այսպես անենք, որպեսի խնդիրներ չեն լինի, սակայն սա բեքի խնդիրը, ոչ թե prompt-ի column not found, user's message id, այստեղ սխալ են գրել մեր relation-ը, պետք է գրենք belongs to, եկեք refresh տանք նորից, տեսնենք մեզ մոտ տպելը, հիմա եկեք սրա տեղը return գրենք, տեսնենք ճիշտ ենք արել թե չէ, մեզ մոտ տպեց, բեքում կարող ենք այստեղ նայել, front-ում console ենք արել, բնականաբար console-ը վատ չի, այստեղ user-ը և user-ի տվյալները պետք է բերի, Jane-ը, հիմա եկեք այս սա նոր տպենք վերևը, բնականաբար, վերևը տպում ենք սա, կոմենտից անում ենք, մեզ մոտ տպվեց, հիմա պետք է վերևը երևը օրինակ մեր user-ի տվյալը, user-ինը ինչ է, մեր user object է, object-ի մեջ դաշտ է, այսինքն user-ի name-ը, եթե հիմա վերևը գրեմ h1, և նրա մեջ գրենք message get user, որպեսի լավ պատկերացնենք, տեսնենք մեր user-ի տվյալերն է տպում, id, name-ը, jane, email-ը, սա, լավ, հիմա մեզ պետք է այս օբյեկտի name-ը, գրում ենք get name, և տեսնում ենք, որ h1-ի մեջ տպում է նրա name-ը, իսկ hello նրա տեքստն է, եթե այստեղ
Օրինակ message ավելացնեմ։ Այստեղ գրում ենք user ID 2, օրինակ մենք ենք գրել, գրում ենք hi։ Refresh ենք անում, տեսնենք նարեկ, hi։ Եվ կարող ենք օրինակ այստեղ hr գրել, որպեսզի ավելի գեղեցիկ կանա։ Այսպեսի հետաքրքիր բան։ Լավ։ Այսպիսով այսօր սովորեցինք, թե ինչպես relationship-եր ստեղծենք և ընդհանրապես ինչի համար է relationship-ը, և սովորեցինք, թե ինչպես հիմքը դնել chat սարքելու, data վերցրեցինք դեռ և ցույց տվեցինք, սակայն շարունակությունը հաջորդ դասին կանենք։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալություն։